Պարոն Սիմոնյան, հոկտեմբերի 8-ին հայրենիք կուսակցությունը բարգավաճ Հայաստանը եւ նաեւ հայ հեղափոխական դաշնակցությունը հայտարարել որ համապետական հանրահավաք են իրականացնելու, ես ձեզ կուզենամ ձեր կարծիքը լսել որպես ընդդիմության, հա, նաեւ ներկայացուցի ձեր գործընկերների նախաձեռնած այս հանրահավաքի մասին։ Նախ ուզում եմ տեղեկանալ, ինչպես ստացվեց որ նաեւ լուսավոր Հայաստանը որպես նաեւ որպես ընդդիմություն չմիացավ այս մյուս 3 ուժերին եւ ընդհանրապես նաեւ ինչ կարծիք ունեք ձեր գործընկերների նախաձեռնած ես։ Տեսեք, երբ ասում ենք ընդդիմություն, պետք է մեզ համար ֆիքսենք մի պարզ ճշմարտություն, որ Հայաստանում գրանցված 83 կուսակցություններից միայն 3-ն են ներկայացված այս կամ այն ձևով իշխանության ներսում, իմ քայլ հրդաշինքի ներսում, մնացած 80-ը ընդդիմադիր են։ 80 կուսակցություն, որոնցից ամեն մեկ ունի իր ծրագրերը, իր գաղափարները, իր օրակարգը։ Լուսավոր Հայաստանը, լինելով խորհրդարանական 3-րդ ուժը, ունի իր սեփական օրակարգը, որը իր շրջանակներում կարող է համագործակցել ցանկացածի հետ։ Այսինքն այնքանով իշխանով կտեղավորվի այդ ծրագրերը շրջանակները իր նախատեսած նախագծերի եւ մնացած գործողությունների ծրագրերի շրջանակում։ Իսկ ինչ վերաբերում է մեր գործընկերների առածին, ցանկացած քաղաքական ուժ ազատ է անել այն, ինչ որ ինքը ցանկանում, ինքը ճիշտ է համարում, եւ եթե որոշել է իր բողոքը արտահայտել նման ձևով, որովեց է խնդիր, այդպես չեմ տեսնում, որովհետեւ իմ կարծիքով վերջո Հայաստանը, եթե ժողովրդավարչի գնում է ժողովրդավարական պետություն դառնալու ճանապարհով, այդ ճանապարհին ամեն ոք, այդ նաեւ ամենակարևոր քաղաքական անձինք պետք է կարողանան արտահայտել իրենց կամքը ազատորեն, առանց որևիցե ճնշման։ Այսինքն Լուսավոր Հայաստանը ունի իր առանձին օրակարգը իշխանության, հա, այսպես ասած։ Մենք ունեցել ենք մեր օրակարգը դեռևս 2018 թվականին, որը բարոյ դարձել է մեր ծրագրերը, մեր նախընտրական քարոզարշավի ընթացքում է ներկայացվել, եւ այդ օրակարգը առաջ է տարվում մինչեւ 2023 թվականը։ Մեր օրակարգը նախատեսված է եղել 5 տարվա համար։ Իհարկե դա նշանակում է, որ մենք ընդհանրապես հետևում ենք քաղաքական գործընթացներին եւ կարող ենք փոփոխություններ կրել նաեւ այդ օրակարգում, կախված այն հրամայականից, որը կախված է կա հասարակության մեջ։ Իսկ հասարակության ներսում հրամայականները մենք փորձում ենք բերել ազգային ժողով, որն համար վերցնեն կրթության ոլորտում եղած դժգոհությունը, մենք փորձեցինք գեներացնել ու ներկայացնել ազգային ժողովում, դառնալ այն ճանապարհը, որի միջոցով մարդիկ կարող են իրենց բողոքը եւ դժգոհությունը հայտնել կրթության ոլորտում վարող քաղաքականության։ Եվ նման բոլոր ոլորտներում այդ խնդիրները բարձրացնում ու խորհրդարան հասցնել իշխանության հասցնել, դրանք լինելու են հետևողական։ Իսկ այն խնդիրները եւ ծրագրերը, որոնք չեն իրականացում դառնալ այս իշխանության օրոք, սակայն Լուսավոր Հայաստանը դրանք ջատագովն է, իրականություն կդառնան 2023 թվականից հետո եւ Լուսավոր Հայաստանը կդառնա իշխանություն։ Համանուն դեպս որպես խորհրդարանական ընդդիմություն բազմիցս տեսել ենք, որ համագործակցել եք բարգավաճ Հայաստանի հետ, այսինքն ձեր մյուս գործընկերների հետ։ Հիմա այս փուլում նույնը նաև հենց կրթության չափորոշիչների մասով, հա, վերջերս նաև տեղի ունեցած, տեսանք, որ համագործակցությունը ընդհանուր, հա, այսպես միասին, հա, այսպես ճանապարհ անցնելու հեռանկարներ էիք կարծեք ուրվագծում։ Հիմա որ չի միանում Լուսավոր Հայաստան, ուզում եմ հասկանալ, այսինքն հիմնական կան այսպես ինչ-որ գաղափարական տարաձայնություններ կամ գուցե մյուս երկու կուսակցությունների մոտեցումները այս իշխանության հետ կապված չեք կիսում, այդ իսկ պատճառով չեք միանում, ի՞նչն է հիմնական, հա, այսպես։ Հիմնական պատճառը այն է, որ մենք գնում ենք մեր ճանապարհով, իսկ այնքանով ինչքանով այդ ճանապարհը կհամընկնի քաղաքական ուժերի հետ, այդքանով էլ կհամագործակցենք։ Առայժմ թե ինչ օրակարգով են գնալու այդ ելույթները, այդ հանդիպումները եւ այսպես ասեմ հանրահավաքները, մենք չգիտենք օրակարգը, որ ինչքանով դա մեր ընդհանուր գաղափարի մեջ կտեղավորվի, չեմ կարող ասել։ Հայ հեղափոխական դաշնակցությունը հայերենիք ամեն դեպքում չեն թաքցնում իրենց նպատակը, գաղափարը այս իշխանության, այս կառավարության, հա, հրաժարական, նրանք բազմիցս էլ հայտարարել են, որ դրան են փորձելու հաստել։ Ես ուզում եմ հասկանալ, դուք որքանով եք կիսում օրինակ դաշնակցության կամ հայերենիքի մոտեցումները։ Եխիք նայենք այս մոտեցումը, պատկերացեք նայենք այս անկյան տակ, հա, լավ, կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հրաժարական տվեց պարոն Վանեցյանը կամ մնացած օրինակ պարոն Ծառուկյանը կամ դաշնակցությունից օրինակ արծիվ Մինասյանը պատրաստ են այս մեծամասնության հետ աշխատել վարչապետ, պատրաստ են, որ իրենց ընտրի այս մեծամասնությունը, իրենք աշխատեն վարչապետ ու այս մեծամասնության հետ փորձեն առաջ տանել այն ծրագրերն ու գաղափարները, որ իրենք ունեն։ Ինձ խնդիրը այստեղ վարչապետու իշխանության մեջ պետք չի մոռանալ, որ Հայաստանը խորհրդարանական երկիր է եւ ամբողջ իշխանությունը կախված այն 88%-ից, ովքեր աշխատում են այս երկրում, այս շենքում, ովքեր այստեղ են, այդ 88%-ին են որոշում երկրի քաղաքականությունը, ընդհանուր քաղաքական իշխանություն լինելը։ Ու եթե ասենք, օրինակ, չգիտեմ, կառավարությունից օրինակ Նիկոլ Փաշինյանը փոխարինի պարոն Ավինյանը, ի՞նչն է փոխվելու քաղաքականության մեջ։ Քաղաքականությունը մշակում են այս 88%-ին։
Ես 88-ը իհարկե ազդեցությունը շատ մեծ է կառավարության, իհարկե շատ ձևով են, շատ ազդեցիկ կերպով են իրանք փորձում իրանք ծրագրերն իրականացնել, բայց եկեք հասկանանք մի բան, եթե 88 հոգի որոշեց, որ չի առաջնորդվելու այն ծրագրերով և գաղափարներով, որը ունի կառավարությունը, ինչ է անելու կառավարությունը։ Վանեցյանը ներողություն կարծես, բայց չի էլ թաքցնում, որ փորձելու են գուցե հասնել նաև արտահերթ խորհրդարանական ընտրությունները, եթե ինչ-որ մի փուլում իրենց խորհրդարանական ընտրությունները պետք է լինեն միայն իրավական ճանապարհով, իրավական ճանապարհով ազգային ժողովը ծրելու միայն մի ճանապարհ գոյություն ունի, դա երկու անգամ վարչապետի չընտրվելը ու վերջ, այլ ճանապարհ որևիցե ձևով ազգային ժողովի ծրման գոյություն չունի, անգամ ազգային ժողովը այս պահին 132 հոգի հավաքվի ու որոշի, որ կծրում է ինքն իրեն ծրման ազգային ժողովը, չի կարող իրականացնել, 132 հոգի կողմ քվեարկի չի իրականացնում, որտեղ հակաօրինական և հակասահմանադրական կլինի այդ նախագիծը, ու այսինքն ճանապարհը սահմանադրությունը թողել է միայն մեկը, այլ ճանապարհներ կլինեն այս նոր մշակվող սահմանադրության մեջ, հաստատապես կլինեն և հույս ունեմ, որ հնարավորություն կտա նաև որոշակի այս ձևի փակուղային իրավիճակներից դուրս գալու, որովհետև գոնե ազգային ժողովը ինքը իրեն արձակելու իրավունք պետք է ունենա, և հասկանում եմ, որ գործադիրը չպետք է ունենա, բայց գոնե դու պետք է ունենաս հնարավորություն, եթե հասել է այդ պահը, հասել է այդ իրավիճակը, մարդիկ պահանջում են արտահերթ ընտրությունների, ինչ անես, ոնց անես այս բարագայում, այսինքն գնում է միայն վարչապետի երկու անգամ չընտրվելը։ Բայց արդյոք դուք որպես պատգամավոր տեսնում եք այդպիսի նախադրյալներ կամ այդպիսի հնարավորություն կամ այդպիսի ցանկություն արդյոք նաև քաղաքացիների մոտ թերևս այս փուլում, որքան էլ որ ոմանց գնահատմամբ լինի դժգոհություն իշխանությունների այս կամ այն քայլերի ընդհանուր հավարած քաղաքականության նկատմամբ, բայց այդպիսի համընդհանուր պահանջ քաղաքացիների մոտ այս իշխանության հրաժարականի դեպք չեք տեսնում։ Հասարակության տրամադրությունը կարող է փոխվել մեկ օրվա ընթացքում, այս պահին եթե մենք այսօր խոսում ենք, դա չկա նման պահանջ, դա չի նշանակում, որ վաղ այս ժամին չի լինելու նման պահանջ, ու դա կարող է լինել արձագանք իշխանությունների կողմից իրականացվող քայլերի և գործողությունների, պետք չի մոռանալ, որ իրականում գնում են ռեակտիվ բնույթներ, ռեակտիվ գործողություններ հասարակության ներսում, կառավարությունը որևիցե գործողություն անում է, դրան համարժեք պատասխան կամ ոչ համարժեք պատասխան տրվում է հասարակության կողմից, ու այստեղ մենք կարևոր պետք է նաև հասկանանք, որ հասարակությունը որ ոլորտներում է դժգոհ, այդ դժգոհությունը տեղ հասցնել և այդ դժգոհությունը գեներացնել նորմալ ընտրությունների միջոցով, որովհետև տեսեք, ինչ փոփոխություն է լինի, եթե լինի դա հեղափոխական կամ ցնցումային խնդիր է լինելու հասարակության քաղաքական համակարգի կայացման համար, որովհետև քաղաքական համակարգին պետք է ստաբիլություն, իսկ ստաբիլությունը կարելի է հասնել ռևոլյուցիոն, ոչ թե ռևոլյուցիոն ճանապարհ, այլ էվոլյուցիոն, ինչի ջատագովը լուսավոր Հայաստանը։ Բացառում եք մյուս ուժերի, ընդդիմադիր ուժերի հետ համագործակցությունը որևէ փուլում, կլինի դա հայերենի կուսակցությունը, Վանեցյանի գլխավորած կամ դաշնակցությունը կամ չգիտեմ գուցե հանրապետականը, սասնաց որևէ ընդդիմադիր կուսակցության հետ համագործակցություն, օրինակ պատկերացնում եք կամ կա ինչ-որ ուժ, որի հետ առհասարակ բացառում եք։ Քաղաքականությունը սիրում է երբեք դեր չասել, որովհետև այն մարդիկ, ովքեր ասել են, որ չեն կանի երբեք այս կամ այն գործողությունը, ապագայում ցույց է տվել, որ արդեն շատ լավ քայլեր են արել և սիպած զանց են առել, դրա համար եկեք ես չասեմ, որ նման կատեգորիկ պնդումներ մենք ունենք, կան իհարկե այս պայդրության բուժեր, որոնց հետ համագործակցությունը ես ուղղակի չեմ տեսնում, բայց այլի ամեն ինչը կախված է օրակարգից, ինչ հարցեր կնշեք, օրինակ որոնց հետ չեք տեսնում, օրինակ են, ովքեր չեն նպասել այս պետության զարգացմանը որևէ ձևով, այլ մարդիկ, ովքեր խոչընդոտել են Հայաստանի Հանրապետության զարգացմանը, այլ մարդիկ, ովքեր թալանել են, բայց եկեք հասկանանք, նաև եթե այս օրինակ քաղաքական ուժը մաքրվել է բոլոր այս մարդկանցից, այսինքն ռևերսալ է, նոր կերպով է ներկայացել, կարող է քննարկվել ցանկացած հարց, բայց ելեմ ասում, ամբողջը կախված է օրակարգից, օրակարգից կախված, օրինակ տեսեք Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ բոլոր ուժերի հետ, այն մարդիկ, ովքեր ցանկանում են ասենք պաշտպանել Հայաստանի Հանրապետության և ովքեր կնպաստեն Ղարաբաղյան հարցի հայանպաս լուծմանը, մենք կհամագործակցենք այդ շրջանակներում, այն ուժերը, ովքեր կցանկանան օրինակ կոպիտ այմ ասում որևիցե ոչ հայանպաստ որոշում կայացնել Ղարաբաղյան հարցում, մենք երբևիցե չենք կարող համագործակցել այդ ուժերի հետ, օրինակ եթե Վանեցյանը, չգիտեմ, պաշտպանության ոլորտի հետ կապված, դուք քիչ առաջ հենց դա նշեցիք, ինչ որ ձեր օրակարգին համահունչ կամ ձեր մոտեցմանը համահունչ օրակարգ առաջ քաշեց, այսինքն կարող եք նաև նրանց հետ համագործակցել, մասին է խոսքը, ես պետք է ծանոթանանք այդ առաջարկած, այդ օրակարգի մեջ եղած հարցերը պետք է ծանոթանան ու դրա այլ արդեն որոշել, իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես քաղաքականությունը, քաղաքականությունը, մեծ քաղաքականությունը չի սիրում որևիցե բացառություն, չի կարելի բացառել ոչինչ, որովհետև եթե 2017 թվականին հանրապետական կուսակցության ընտրություններից հետո բացառում էր, որ մի տարի հետո կհանձնի իշխանությունը, բայց տեսակ ինչ եղավ,
ու պետք չի ոչինչ բացառել, այսինքն այս սկզբունքը պետք չի նաև հիշել, որ քաղաքականությունը նաև համագործակցության արվեստ է, այսինքն այս քաղաքացիների հիշողությունն էլ կար չէ, բոլորը գիտեն, հա, այսինքն այս 30 տարիների ընթացքում որ կուսակցությունը, որ ուժը ինչ ճանապարհ է անցել, այսինքն նաև ինչ քաղաքականություն, ինչ գործունեություն է վարել դաշտում, եւ հետեւաբար այս դեպքում նաև քաղաքացիները որոնք իրենց քաղաքացիները իրենց գնահատականը այս ամենին, ամենանցից քաղաքական ուժի, նրանց կայացրած որոշումներին տալու են ընտրությունների ժամանակ, ինչի մենք ասում ենք, որպեսզի քաղաքացին վերջը վերջո հասկանա մի պարզ բան, իր քվեն ուժը։